պատրաստում ենք կաթնաշորով կարկանդակ, կաթնաշորով թխվածք, շատ համեղ է, շատ արագ է պատրաստվում և բավականին մատչելի է, ամեն վարկյան կարող եք պատրաստել, ես այս թխվածքը պատրաստում եմ առնվազն ամիսը մեկ անգամ ցանկացած սեզոնի։ Խմորի համար մեզ անհրաժեշտ է կարակ, մոտավորապես 180-200 գրամ, գրեթե նույնքան շաքարավազ 180-200 գրամ, կես թեյի գթալ սոդա, հավքիթ, կարող եք վերցնել մեկը, կարող եք վերցնել երկուսը, երկու դեպքում էլ նորմալ է, և ալյուժ մոտավոր 250-300 գրամ, միջև կստացվի փափուկ խմոր։ Ընդ որում, այս հավքիթներից, եթե վերցնում եք մեկը, ապա միայն դեղնուցը խմորին, իսկ սպիտակուցը միջուկին, իսկ եթե երկու հատ եք վերցնում, մեկ ամբողջ հավքիթը և մեկ դեղնուցը խմորին, մյուս սպիտակուցը միջուկին։ Իսկ միջուկի համար մեզ պետք է 2 տուփ, այսինքն մոտ 400 գրամ կաթնաշոր, կաթնաշորը վերցնում ենք որքան հնարավոր է ոչ գնդիկավոր, այսպես միատար կաթնաշոր, որպեսզի ավելի լավ ստացվի, եթե գնդիկավոր է, այդ դեպքում անպայման պետք է ցանցով, մաղով անցկացնենք, որպեսզի գնդիկները տրորվեն, կես բաժակ շաքարավազ և վանիլի մզվածք, այսքան է լրիվ բավական է, սակայն եթե ուզում եք ինչ-որ յուրահատուկ համստանալ, կարող եք ավելացնել ցանկացած ուրեմն հատապտուղ, կարող եք ավելացնել կիտրոնի կեղև, կարող եք ավելացնել նարնջի կեղև, կարող եք ավելացնել կակաչի սերմեր, կամ ցանկացած այլ ձեր նախընտրած ուրեմն տարբերակը։ Այսօր ես ավելացնելու եմ սառեցրած հապալաս, որը նախապես շաքարավազի հետ կհարեմ, կդառնա այսպես միատար զանգված, ապանոր կավելացնեմ կաթնաշորին։ Սկսենք։ Ես անպայման ավելացնում եմ նաև մի պտղուց աղ, երբ որ կարակը և շաքարավազը կսպիտակեն, կավելացնենք հավքիթը։ Այժմ ավելացնում ենք հավքիթը, ինչպես արդեն ասացի, մեկ հատը ամբողջությամբ, իսկ մյուսի միայն դեղնուցը խմորի մեջ, իսկ սպիտակուցը ավելացնում ենք կաթնաշորին։ Որոշեցի վանիլի մզվածքը խմորին ավելացնել և ոչ թե միջուկին, սա էլ հարենք և անցնենք 4 բաղադրիչներին։ Ավելացնում ենք սոդան և ալյուրը իրար հետ, ավելացնում ենք ալյուրի մի մասը, լրիվ չենք ավելացնում, հարելուց հետո կտեսնենք, եթե պետք կլինի, ևս մի քիչ էլ կավելացնենք։ Մի փոքր էլ ալյուրը ավելացնենք, պետք է դառնա փափուկ, բայց ձեռքերին չկպչող խմոր։ Ալյուրը այսքան ավելացավ, խմորը հարելը դադարեցնում ենք այն պահից, երբ զգում ենք, որ հարիչը արդեն դժվարությամբ է պտտվում, տեսեք, այսպիսի խմոր է դարձել, բավականին ուրեմն փափուկ և պինդ խմոր է, ի՞նչ ենք անում, խմորի մոտավոր աչքաչափով 2/3-ը թավայի տակնենք դնելու և ձեռքով տափակացնենք, վրան անելու ենք միջուկը, իսկ մնացած խմորը գնդելու ենք և դնենք սառցախցիկ։ Մի փոքր ալյուր անենք տակը, աննշան, այսպես մոտավորապես 2/3-ը, և հենց ձեռքերով էլ հարթեցնում ենք, շատ փափուկ, շատ ենթարկվող խմոր է, և շատ համեղ։ Աշխատեք, որպիսի մի կողմում շատ հաստ չմնա, մի կողմում շատ բարակ, այլ հավասար լինի։ Մնացած խմորը հավաքում ենք, դնում ենք պոլիեթիլենային տոպրակի մեջ և դնում սառցախցիկ։ Այս խմորին կարող եք մի փոքր ալյուր ավելանել, որովհետև հետո պետք է քերիչով քերենք և մեզ պետք չի, որ շատ փափուկ լինի, և այսպես գնդում ենք, այսքան ալյուրը փաստորեն ավելացավ, խմորն էլ դնենք սառնարան,
արդեն թավայի մեջ դրած վիճակում, միջև կպատրաստենք մեր միջուկը։ Ջերոցը նախապես տաքացնենք 180 աստիճան, միջև կպատրաստենք միջուկը։ Քանի որ ինձ մոտ սառեցրած հապալաս է, հապալասը հարենք շաքարավազի հետ։ Շաքարավազը նորից եմ ասում, ըստ ցանկության, եթե շատ քաղցր չեք սիրում, շատ մի արեք, օրինակ այստեղ ինձ մոտ թերևս կես բաժակից էլ քիչ կավելացնեմ։ Ավելացնում ենք հարած, տրորած հատապտուղը կաթնաշորին, իդեպ բնականաբար կարող եք նաև մուրաբա վերցնել կամ ջեմ վերցնել, եթե ցանկանում եք, ցանկացած մուրաբա և ջեմ շատ լավ կլինի։ Միջուկը պատրաստ է, խմորը սառեց, այժմ լցնում ենք խմորի վրա, քերում ենք խմորը, կարող եք միանգամից վրան քերել, կարող եք այսպես առանցին քերել, հետո ավելացնել։ Կարող եք նաև ոչ թե քերել, այլ խմորը բացել և ամբողջությամբ ծածկել միջուկը, ինչպես ձեզ հարմար է, ինչպես կկամենաք։ Տաքացած 180 աստիճան, դնում ենք ջեռոցը, կես ժամից 40 րոպե, ընթացքում կնայենք։ 40 րոպե անցավ, մեր կաթնաշորով կարկանդակը ամբողջությամբ պատրաստ է, արդեն անջատում եմ, նաև նկատեմ, որ վերջի 10 րոպեն 190 աստիճան բարձրացրեցի ջերմաստիճանը, անջատում եմ, մնում է ջեռոցում սառի, որից հետո նոր կկտրենք։